Վարչապետի հրաժարականի պահանջով Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի պայքարին զուգահեռ Փաշինյանի թիմակիցները քննարկում են հոգևոր մշակութային հեռուստանկերության, շողակաթի ֆինանսավորման նպատակահարմարության հարցը։ ԿՊԱԿ-ն պատգամավոր Արսեն Թորոսյանը առաջարկում էր դադարեցնել ֆինանսավորումը։ Ինչ չլինի, 206 միլիոնն էլ տանկա մեկին, ինքը հարստացնի իր մշակութային կրթական բազան հաղորդումների, ավելի շատ պրոդուկտա եւ ունենք այդ շողակաթի հարցը փակ ենք ընդհանրապես։ Հանրային հեռուստաընկերության բյուջեն 6 միլիարդ է։ Եթե մենք ունենք եւս լրացուցիչ 6 միլիարդ, կարող ենք զրոյից ստեղծել, հա, պետք է նաեւ շենք կառուցենք եւ հագեցնենք տեխնիկայով։ Այսինքն այն, որ դուք համարեցիք եկամուտի աղբյուր 206 միլիոնը, դա ընդհանրապես թիվ չի, որևէ ալիք պահելու համար։ Հանրային հեռարձակողի խորհուրդը շողակաթին պատվիրում է մշակութային, կրթական ու ճանաչողական բնույթի հաղորդումներ, որի դիմաց վճարում է տարեկան 206 միլիոն դրամ, պարզաբանեց Արա Շիրինյանը։ Այդ հատկացված գումարի մի մասը պետական բյուջե է վերադառնում, 22-ը հարկերի, 73 միլիոնն էլ հեռարձակման համար։ Մնացած մասը, քանի որ այդ գումարը սարսափելի փոքր գումար է, որևէ հեռուստատեսային գործունեություն իրականացնելու համար, մնացած մասը լրացվում է շողակաթ ՍՊ մասնավոր ընկերությունը։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության ու եկեղեցու հարաբերությունները սրվել են պատերազմից հետո, երբ Մայրաթորը սկսեց քննադատել վարչապետի վարած քաղաքականությունը։ Բագրատ Սրբազանի պայքարից հետո սրված հարաբերություններն ավելի են բորբոքվել։ Հանրայինի ու շողակաթի համագործակցության հիմքերով էր հետաքրքրված ԿՊԱԿ-ն Թագուհի Ղազարյանը։ Կարող են ուրիշ մասնավորներ ասել, ես ավելի լավ ներդրում կանեմ, տվեք ինձ, ոնց որ ես ավելի լավ կապահովեմ, դա տվեք, ես կկազմակերպեմ, ես էլ շենքային պայմաններ ունեմ, ես էլ ամեն ինչ ունեմ։ Այո, կարող էր լինել մեկ ուրիշը, ով ունի շենքային պայմաններ, տեխնիկա։ Արսեն Թորոսյանին խորհրդի ղեկավարի պարզաբանումները չէին գոհացնում, առաջարկում էր օրենքը փոխել, գումարը հանրայինին տրամադրել, հետո ինչ որ ժամանակին այդպես է որոշվել, ըստ իշխանականի հիմա ուրիշ ժամանակներ են։ Շատ բան, շատ տարբեր ժամանակներ որոշվում է, հետո ուրիշ բան է որոշվում, որտեղ հասկացվում է, որ ժամանակները փոխվել են, մարդկանց պահանջմունքները փոխվել են, կարիքները փոխվել են, ուրիշ որոշում է ընդունվում։ Ես պարզապես ձեր կարծիքն եմ ուզում իմանալ այդ օրենքի նպատակահարմարության վերաբերյալ մեր ժամանակներում, որտեղ ենթադրում են օրենքը ընդունվել է երբ մի 10-20 տարի առաջ, հա, մոտավորապես 15 կամ տարի առաջ, կարող է պետք չի այլևս այդ ալիքը։ Խորհրդի ղեկավարը ընդգծեց օրենքի պահանջը, որ հանրայինով լինի մշակութային հաղորդումներ։ Շողակաթը անցած տարվանից 16 ժամանոց հեռարձակումը ավելացրել է։ 16 ժամանոց հեռարձակումը դարձրեց 24 ժամանոց։ Երբ ես ծրագրին ծանոթանում, այո, կարող են լինել նաև ինչ-որ կրոնական բաներ, ծրագրեր, բայց ծրագիրը ամբողջական, երբ նայում ես, հասկանում ես, որ արդիական, այսինքն այս պահին մեր հանրության պահանջներին ոչ այնքան բավարարում է։ Հանրային հեռարձակողի խորհրդի ղեկավարը փարատեց պատգամավորի մտավախությունը, հոգևոր հաղորդումները ընդամենը 17% են, և եթե նույնիսկ փոքր լսարան ունենան, միևնույն է, պետք է հեռարձակվեն։ Այո, համաձայն եմ, ինչքան մարդ կա, այդքան ճաշակ, բայց հանրային հեռարձակման բուն էությունը և նպատակը նա է, որ դու չես նայում, թե քանի հոգի է դրանից օգտվում, դու միևնույն է տալիս ես, որովհետև համարում ես դա արժեք։ Արսեն Թորոսյանին հետաքրքրում էր, ով է շողակաթի տնօրենը։ Խորհրդարանում ներկայացուցիչ չկար, ԿՊԱԿ-ներից Թագուհի Ղազարյանը հեգնեց։ Արդեն իսում են, չգիտեմ, չէ, հավանդաբար։ Նկատի ուներ Բագրատ Սրբազանին, որ աջակիցների հետ արդեն իսում է։ Շողակաթի տնօրեն Մանյա Ղազարյանից մեկնաբանություն ստանալ չհաջողվեց, նա Հայաստանում չէ։ Ինչու հանկարծ իշխող թիմի սկսեց հետաքրքրել շողակաթի հարցը, արդյոք քաղաքական պատճառներով են առաջարկում կտրել ֆինանսավորումը։ Մայրաթորից տեղեկատվական համակարգի տնօրենը կարճ արձագանքեց, Արսեն Թորոսյանի ասացներին լուրջ չեն վերաբերվում, իսկ շողակաթի գործնեության պարզաբանումներ կտան, երբ նպատակահարմար համարեն։ Հնարավոր է հանրային հեռարձակողի խորհուրդը վերանայի ֆինանսավորումը։ Այդպիսի հարց չի դրված, սա ուղղակի քննարկման ընթացքում պատգամավորների մոտ ծագած հարցեր էին։ Հանրային հեռարձակողի խորհրդի ղեկավարը շողակաթի բովանդակությունը համարում է հանրօգուտ։